sapete tirare, sapete tirare. Já estrafa, não é? Estrafa! Está, à frente. Está lá, Edi! Oba! Alex, ma sei un po' di più. Ma è diventato un altro capito.
Alex, pagi. Jaz kot duha miš silelem. Pedro, aj maš ti. Evo čan, davaj, vrsta, pa. Arač naj mi ja. To naj ja rekava, Edo. Edaj, da aračaci. Bog, Edoj. Atom, šarži, Atom, šarži. Atom, zemna, je tako. Spakele, vali. Tu. Mama. Da, Atom, je tari. Atreč. Ne ver, davaj, ne ver! Hala, čele, hala! Hala, čele, hala se! Edo! Edo, iče sami! Libra! Arač hala! Edo, mote, edo, mena kaši doma, edo, čan, ali arač! Iksa, kak bi kamere tu? Aprez, davaj, davaj! Davaj, ali, ali, ali! Aprez, česta, Lero! Pol. Jaž. Pola, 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 ben, ben. Ne ve. Vekalek, Haracek, ali čem kaj ne? Ne ve.
Hello, Petros, pass it at the top. Alec, Arthur, Pater. Ato, Rayana, Alara. Capetida, Capetida. Ուշադի։ Այդե ասում արարուն հետևի։ Առաջ Արտուրիկ, առաջ, նվեր գնա։ Պետրոս գնա։ Ընթունի։ Պաս խաղա։ Չես տալի։ Նտես։ Էրո Ուշադի, էրո։ Էլի։ Խաղա, դուր։ Արա ասում եմ պաս դուր, չեմ ասում քո համար խաղա։ Արի Արման ջան, արի։ Արեսկո Արման մի մտին դե։ Արման, եթում ես ընդ ինչ արիս դե թոտա։ Թող իրան։ Նվեր, էլ աշխատի, նվեր։ Աֆենզամ չվստա հասնում դուք էլ ճիշտ։ Պետրոս, խաղում ես ընդ տղա ջան, գնա նորմալ քո դիրքը խաղանը։ Արան։ Տեղերում, լա։ Տեղերում, արդեն։ Այդ ջախաթը դամի արա։ Էլա միշտ է, էլի, էլի։ Դավայ ֆուտբոլ խաղա նորմալ։ Հետևից քի։ Պաս խաղ, առաջ Պետրոսը։ Այ Պետրոս։ Հրարոզո։ Պետրոս։ Գա։ Գա, շտրաֆ անում է։ Շտրաֆ անում։ Օլա։ Շտրաֆ է, բայց լավ է, լավ է։ Լավ է, լավ է։ Դու Պետրոս շտրաֆա։ Գաս գնա։ Չէ, սրան է այնա, խաղում է։ Arman ume. Afre. Batsvi. Ketsumes. Votein vra yegi. Heti ch. Afredan hetevis ka. Aita hetevis ti ches ka. Basi. Petros, hala nver yet pokhvi tegeru. Դավեր գնա առաջ։ Արա քաղա էսա։ Մեզ նայ հա։ Քես վեգանու։ Արա քես բարձել։ Գնա։ Ես ծրո։ Նվեր, հետ առաջ, նվեր ջան, աշխատի։ Հերո Ուշադի, հերո։ Գոպը մոտ ֆուտբոլ խաղ, արա։ Ակո։ Արի շտեն։ Դեկա քոն արման։ Էսա Պետրոսը, ուզի դե։ Նվեր, ուզում ես, նվեր։ Ես տալի, հերո ջան։ Լավ է, Արտուր ջան, լավ է։ Այդ ձեր վստա Արտուրի։ Չոխներ։ Մեսո մաստակցեք։ Ես տալի։ Շուտ։ Ձեր Արտուր, խաղա։
Խաղա։ Արա, ի՞նչ ես անում, անում ես դուրս։ Աշխատ, շատ չի գնա։ Օրեն։ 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 Բրավո, Ալեքս։
Oma uzun. Ha. Ver içe sanu. Çestali. Kara. Du, du. Ճիշտ Արտուր ջան, ուշի ազը խոսա։ Դե մենք էլ պատկա տեսանք, ճիշտ է, լավ։ Սա նույնը է, բանը պատկա տեսանք։ Լավ է, այդ քննը պատկա, բայց ճիշտ սկսի գոնը գնա։ Դու, դու, դու! Ահա, ճիշտ է։ Ահա, բացի նոմը։ Ահա, ճիշտ։ Ապրես։ Նվերը, նվերը։ Դու, դու։ Եթե պասա։ Չես տալերո ջան, ապրես։ Նվեր։ Դու, դու։ Չես տալի։ Չգնաս էլ վրա։ Մարտա, բայ, ժամանակ շայմ որ։ Չի, Աշոտկա Ալեքս հենց դնա։ Այն դարը տանը։ Ինքա, ինքա։ Դա դայն կարաստան։ Գալի։ Գիրե։ Ամրես։ Բայ։ Աշոտկա մար։ Խաղացեք, պաս խաղացեք, արա նեն խաղացեք, տղե։ Մի մտեք իր արքի։ Ավելի ուզի։ Ashur, Ashur.
Ich habe es nicht.
Erik, mi chi cerca no? Basta che grazo!
بگ دقیقه‌دون دقیقه‌دون كيل كيل عاكس جنا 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 بلا شطة Arlen Chik, Arlen Chik, Ari.
Ek au da arak beyna. Atu. गंदा का वैसे खेले खा तो बड़ा हेलो हेलो शू हेलो Daniel, hai tu nai ni cento che entro che sta a fare con lei?
دیم آداد داریک باندره داریک بیرین باندره شارژونه کبر شارژونه نیوان نیوانی گلی کلی دینا نه پاخر نگیناس نه Ne? İnanın. Abi,
Shoot, get Nazi. Pass!
pomoći ona! Ja, ich
չեն չունի։ Ունի, ոչ, ունի։ Բացում արտակը։ Գիրո, գիրո, արի գիրո։ Նա դուրի։ Հա, չես քնել, դեմը կանած է, բաս։ Լևոն ջան, արի, Լևոն, հետ դու։ Արի, ես դու։ Արի, ես դու։ Նա բայ։ Ես բայ, պետան։ Արեք ով ուզում, առաջ արի պաս ուզում, ըհը։ Գնա Պետրոս ջան, գնա Պետրոս, գնա միացի։ Արա գնա, գնա պաս ուզում, խաղա։ Շուտ արա հանի։ Պետրոս շարժվի տեղում։ Թփի Պետրոս, տարար։ Լավ, թփի, հաջորդը դուք։ Ովա, ձեր շտրաֆներն ո՞վ են։ Թփի։ Է խփի։ Մահեն։ Խփի։ Արա, դամը։ Արա, դամը։ Արա, դամը։ Աչկոմը, աչկո, ենկոմը, ենկոմը։ Գնա ուզի։ Մի անգամ ես մի տուր այ Պետրոս ջան, որ ես քեզ չկա։ Հոգնել եք երեք։ Մեկ ահա։ Չես գնաց է հետևը պաղթվում։ Գծովքին։
kare çıkasın mı? Petros, du kannst checken, check deine da, da gibt's ein Dart. Schor, Sokov, keine lecker da hin schon. Yeah.
Birichik. Kamera aydın olsun. Hadi gel. Hadi kardeşim. Ay taşlı. Hadi sonra tek zer tek. Peki. Peki, kaç? Kırvanko.